Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր այս երկարատև օրվա ընթացքում այս ամբիոնից շատ երկար խոսվեց ընտրությունների արված չարված աշխատանքների մասին, նախընտրական հաշտ մթնոլորտ ձևավորելու մասին, բայց ես կուզեի անդրադարձ կատարել մեկ անձի, մեկ անհատի խնդրին, եւ այդ անհատին մեր հասարակության մեջ ամենտեղ կարելի է գտնել։ Ազգային ժողովի այսօրվա նիստով արձակման ընթառաջ խոսվեց արդարադատության ոլորտում բարեփոխումների մասին, բանտարկյալների շրջանում պատմական նվազ թվի վերաբերյալ, բայց պիտի ասեմ, որ արդարադատության բարեփոխման այս ցուցանիշը դեռ հավաստիքը չէ լիարժեք բարեփոխումների, քանի դեռ մեր հասարակության մեջ շարունակում են տեղ գտնել սպանություններն ու գողությունները։ Այնպիսի երևույթներ, ինչպիսին են երեխայի տարրական իրավունքների խախտումը, որը կարող է թույլ տալ դպրոցը, երեխայի սեռական բռնության ենթարկելուց հետո հանցագործների ազատության մեջ շատ հանգիստ շրջելը։ Զազրելի բանի մասին եմ խոսում, գիտեմ, բայց այսօր համակարգն ու օրենքները այնպիսին են, որ երեխա պղծողները անարդար արդարադատության շնորհիվ ազատ շրջում են փողոցներում, իսկ երեխայի սահմանադրությամբ ամրագրված իրավունքները խախտվում են, ծնողները հայտնվում են անելանելի իրավիճակում, սպառելով պետական բոլոր ատյանները եւ դառնում անկարող պայքարել անարդարության դեմ։ Եվ ձեր թվարկած մնացած բոլոր հարցերը, պարոն վարչապետ, բարեփոխումները, որոնք ներկայացնում եք որպես մարդու կյանքի բարելավման ուղղված ռեֆորմ, իջիկ են ցնդում, երբ այսպիսի երևույթները շարունակում են տեղ գտնել մեր հասարակությունում։ Այս մասով մենք անելիք ունենք, թե ոչ։ Ինչպես պիտի ծնողը պաշտպանի իր երեխային, երբ պետությունը իր ձեռքերը լվացել է։ Մի ուրիշ դրվագով մասնավոր դպրոցը ընտրելով ծնողին ու աշակերտին ֆիզիկապես ու հոգեպես հալածելու տակտիկան, ծնողի բերանը փակելու նպատակով դպրոցում տիրող ամենաթողության մթնոլորտում առանձնահատուկ արհամարանքի է ենթարկում անչափահաս երեխային։ Հայաստանի Հանրապետությունում փաստորեն մասնավոր դպրոցի կամայականության պատճառով երեխան կարող է շուրջ 2 տարի կրթություն չստանալ, այո, Հայաստանի Հանրապետությունում։ Եվ երեխայի իրավունքները պաշտպանելու ընթացքում ծնողի կողմից ի դեպ ոչ թե իրավապահ համակարգի, այլ ծնողի կողմից բացահայտված մի շարք օրենքի կոպիտ խախտումները շարունակում են անտեսվել լիազոր մարմնի կողմից։ Ի դեպ շատ եզակի դեպք է, երբ ծնողները դիտակցելով իրենց իրավունքները, ուսումնասիրելով օրենքները հետամուտ են լինում եւ փորձում պարզել իրենց երեխայի խախտված իրավունքների վերաբերյալ ինչ քայլերով կարող են օգնել երեխային։ Օրենսդրությամբ նախատեսված բոլոր միջոցներին ի դեպ դիմելով դպրոց, դատարան, հարկադիր կատարման ծառայություն, դատախազություն, մարդու իրավունքների պաշտպան, կրթության նախարարություն, սակայն դպրոցի դատավորների հարկադիր կատարման ծառայության, ոստիկանության, դատախազության, կրթության նախարարության աշխատակիցների կհամարձակվեմ ասել անգործության եւ ոչ կոմպետենտ մոտեցման հետևանքով ստեղծվել է բյուրոկրատիկ մի կծիկ, որը զրկում է երեխային ուսումից։ Այսպիսին է իրավիճակը, երբ մենք խոսում ենք կրթական բարեփոխումների մասին, չպետք է մոռանանք այդ մեկ անձի, մեկ անհատի մեկ խնդիրը։ Երկրի զարգացման հիմնասյուն կրթական, հանրակրթական, բարձրագույն կրթության ոլորտներում դեռևս շարունակում են ինտենսիվորեն տեղ գտնել օրինախախտումները ծանոթ, բարեկամ, խնամի, նախկին շեֆ մեխանիզմով։ Դպրոցում մարդիկ են տնօրինում, ովքեր ակնհայտ խախտումներ են թույլ տալիս եւ ինքնավստահ հայտարարում, որ իրենց ձեռքերն ամուր են եւ այնքան պինդ են նստած, որ իշխանությունը իրենց չի կարող հասնել։ Նախկինում այսպես էր, հիմա էլ է այսպես եւ ոչինչով իրավիճակը չի տարբերվում։ Դրա համար մենք շարունակում ենք անողոքաբար քննադատության ենթարկել նման երևույթների առնչությամբ հենց ձեզ, որովհետև շարունակում են նման երևույթները դեռևս տեղ գտնել մեր
իրականության մեջ։ Եվ իդեպ բացահայտելուց հետո էլ падգամավորը իր բան ու գործը թողած, հետաքննական աշխատանք է իրականացնում, ներկայացնում լիազոր մարմնին եւ լիազոր մարմնին մնում է ոչ այլ ինչ քան միջոցներ ձեռնարկել օրենքով սահմանված կարգով պատասխանատվության ենթարկելու օրենքը խախտողներին, բարձվում է ինչ, օրինախախտները մնում են անպատիժ։ Ինչպես այս հարցի պատասխանները կարծում եմ պետք է տակ ինքներդ ձեզ եւ փնտրեք գտնեք այն օղակները, ովքեր որ ընդդիմություն են ստեղծում պետական համակարգի ներսում պարոն Փաշինյան, ինչպես մի անգամ մի առիթով հայտարարեցիք, համակարգը ընդդիմանում է։ Հիմա 2019 թվականից խոսում եմ մի շատ ահասարսուր երևույթի մասին, անչափահաս երեխայի նկատմամբ կատարված սեռական բնույթի բռնի գործողությունների վերաբերյալ եւ այս առնչությամբ կրկին մենք չունենք լուծում ծնողի համար այն աստիճան, որ ծնողը ինքնակամ գնում է եւ հրաժարվում է այդ գործի քննությունից, համարելով, որ երկրում չի փոխվել ոչինչ եւ երբեք էլ չի փոխվել ու փորձելով փնտրել եւ գտնել այնպիսի ատյաններ, ովքեր իրեն պարզապես դուրս կբերեն այս երկրից, որպեսզի ինքը երեխային նման մթնոլորտում չկարողանա չշարունակի մեծացնել։ Իդեպ այս հարցով պարոն Փաշինյան դիմել եմ ձեզ, բայց վարչապետի աշխատակազմից ուղարկված երկեջանոց ծավալով երեխայի այս գործի վերաբերյալ ընդհանրապես նկարագրական պատասխանից ավելի ոչինչ չէր պատասխանվել ձեր կողմից։ Գոնե մի հույս, որի վերջո ձեր կողմից այդքան շատ ընդգծվող արդարադատության հաստատման մի էպիզոդում նման հանցագործությունները անպայման բացահայտվելու են։ Հիմա սա խնդիր է, թե ոչ, կարծում եմ շատ լուրջ խնդիր է։ Մեր երկրում փաստորեն 3 տարում այդպես էլ այնքան բաղձալի օրինականությունը չհաստատվեց եւ մենք երբեմն հույսներս այս 3 տարիների ընթացքում կորցրել ենք, որի վերջո ապրելու ենք օրինական կամ արդար երկրում։ Իդեպ մի նորից մասնավոր խնդրի մասին էլ կուզեի խոսել, նախընտրական տրամադրությունների ծանդին, այսօր Երևան քաղաքում գողությունների թիվը աննախադեպ աճել է։ Ես չունեմ ձեռքիս տակ վիճակագրական տվյալներ, բայց վստահորեն կարող եմ ասել, որ թիվը աճել է, որովհետև ամեն օր օրական առնվազն մի քանի անգամ լսում ենք նման դեպքերի մասին։ Դա առնվազն Երևանում։ Փողոցներում իդեպ մուրացկաններն են շատացել, իսկ նրանց տարիքը երիտասարդացել։ Սա խնդիր է, թե ոչ։ Եվ մեկ-մեկ տպավորություն է ստեղծվում, որ երբ իշխանությունն իր ուշադրությունը կենտրոնացնում է մեկ հարցի վրա, մոռանում է մյուս խնդիրների մասին։ Վերջերս նաև լայն տարածում է գտել ու կրկին Երևանում մեքենաներից պետհամարանիշների գողանալու նոր պրակտիկան գիշերային ուշ ժամերին։ Իդեպ սա կարծես նոր ծառայություն լինի մեր հասարակության մեջ եւ այդ նոր ծառայությունը ապահովում է շատ խնամքով գիշերը մեքենաների պետհամարշների գողություն եւ մեքենայի վրա թողնում են շատ կիրթ եւ գրագետ ձևով ձևակերպված ուղերձ, որով քաղաքացուն տեղեկացնում են. հարգելի քաղաքացի, ձեր պետհամարանիշը անկախ իմ կամքից հայտնվել է մեզ մոտ։ Եվ եթե ձեզ հետաքրքրում է այն վերադարձնել, կապվեք նշված տելեգրամյան համարով։ Եվ նաև զգուշացնում են, որևիցե կերպ ոստիկանությանը չդիմեք, որովհետև զուր կորուստ է լինելու ժամանակի, քանի որ մեր ծառայությունը գտնվում է օֆշորային գոտում եւ գումարները փոխանցվում են դուրս։ Եվ ինչ է մնում քաղաքացուն, ով պետությանը հարկ է վճարում իր գույքի համար, հարմարվել կամ համակերպվել այդ պրակտիկային, կապվել նոր ծառայության հետ եւ հնարավորինս անսակարկելի մատչելի գներով հետ վերադարձնել իր համարները։ Իդեպ ասեմ, որ այս մասով նախատեսում եմ օրենսդրական նախաձեռնություն անել առաջիկայում, բայց այս ամենից զատ ամենակարևոր չափանիշը կամ չափորոշիչը, ինչպես կուզեք ասեք, այս իշխանության կատարած աշխատանքի կամ քննադատության հանդեպ adekvat ռեակցիաների, դա հենց քննադատությունների հանդեպ անհանդուրժողականությունն է, որը ցավոք այդպես էլ այս իշխանությունը չփորձեց 3 տարիների ընթացքում շտկել։ Ես վերջում կուզեի եզրափակել
հետևյալով. Նախընտրական բոլոր քայլերում, այն ընթացքում, որ քաղաքական ուժերը պետք է ցույց տան իրենց գործողությունների պլանը, մեր երկիրը ճգնաժամային իրավիճակից դուրս բերելու առաջին հերթին պետք է իրենց առջև մեկ նպատակ դնեն. հիշել միշտ պատերազմի մասին, թե ինչպես այն սկսվեց եւ ինչպես հրահրվեց, հազարավոր զոհերի մասին, գերեվարվածների մասին եւ Հայաստանի հանդեպ ոտնձգությունների մասին, ինչպես նաեւ Շուշին ու Հադրութը չունենալու մասին։ Եվ սա սրբագրելը անհնար է լինելու։ Իսկ սրա մասին մոռացողները ապահով Հայաստանի մասին երազելը անգամ պետք է մոռանան։ Հայրենիքը պաշտպանելը ամեն մեկի բանը չէ։ Հայրենիքը առաջին հերթին պատասխանատվություն է։ Շնորհակալություն։